Երեք Նիկոլը ղշղշում էր, թե զինվորներից գողացված գումարը դուք գրվել եք Մոնտե Կարլոներում։ Ապա եթե այդպես է, ինչու քննություն չի իրականացվել եւ դուք չեք դատվել։ Գիտեք, երկար տարիներ իրենք այդ կեղծ լուրը տարածում էին։ Եվ ես այն ժամանակ անհրաժեշտ չէի գտնում նրանց պատասխանելու, հաշվի առնելով այն հանգամանքը, որ ես նախագահ էի, մեր անվտանգության ծառայությունները ինձ էին ենթարկվում, եւ պետք է ասեին, այդ ամբողջ ինֆորմացիան պահում են եւ այլն եւ այլն։ Ինքը նորից եմ ասում, ղալատ է անում, որ տենց բան է ասում։ Եվ տեսել եք դուք, թե ինքը ինչպես է ասում, էլի եթեով ասում, եթե, եթե, եթե։ Ես հիմա իրան ասում եմ, եթե ինքը արածեր, կարող ավելի խելոք մտքեր արտահայտեր։ Ասենքն, այդ ինչի մասին է խոսքը։ Եվ հիմա ձեր ներկայությամբ ես ասում եմ, ես դրան, այդ անբարոյականին 24 ժամ եմ տալիս, կամ պետք է մի փաստ ներկայացնի, մի փաստ, կամ ես այնպիսի փաստեր եմ հրապարակելու իր մասին, իր ընտանիքի մասին, եթե արդեն է տեղը հասել, որ հասարակությունը թքելու է իր վրա։ Մի փաստ, այսօր ամբողջ անվտանգության ծառայությունը իր ենթակայության տակ է, արդեն 3 տարի։ Այսօր իր պապաները, ովքեր իրեն օգնել են, այսօր էլ սատարում են, հնարավորություն ունեն աշխարհի ցանկացած ծայրում որևէ փաստ հայտնաբերելու։ Թող հայտնաբերեն, այ եթե կհայտնաբերեն, ես կլնեմ այս երկրի ամենավերջին մարդը, չի կարող այդպիսի բան լինել։ Հիմար-հիմար խոսում էին մեկ Բադենի մասին, չհասկանալով հանդերձ, որ Բադեն քաղաքում կազինոն 19-րդ դարում է եղել, եւ ընդեղ դա ավելի շատ թանգարան է, քան խաղատուն։ Բացի իմ ընկերներից, հարյուրավոր մարդիկ են ՎԿ, որ ես ոչ թե կազինո, այլ կազինոյի այդ փողոցից եմ խուսափել, շրջանցել եմ միշտ հեռու, իսկ Բադենը դա առողջարանային քաղաք է, դա մշակութային քաղաք է, որտեղ հնարավորություն ունես ծանոթանալու մշակութային գոհարների հետ, լինի դա երաժշտություն, լինի նկարչություն, արվեստի բոլոր ժանրերից ամեն տարի լավագույն փառատոններն են ասկացվում։ Իրանք իրաց չափով են մտածում, իրենք չգիտեն դա ինչ է, իրենց պետք չի շփվել այդպիսի մշակույթի հետ, որտև իրանք սրտխառնոց կզգան, իրանք իրանց տափակությունը, իրանց մակարդակի ցածրությունը կհասկանան։ Իսկ ինչ վերաբերում է Մոնակոյին, ես 15 տարի, վերջին 15 տարին չեմ եղել Մոնակոյում, ընդհանրապես, իսկ դա ամենահեշտ ճշտելն է, թող ճշտեն, երբ եմ եղել ես ընդեղ։ Իրանք են անբարոյականը, նորից եմ կրկնում, 24 ժամ, իրենք է թեքյատները վաղուց են կրկնում, ինքը, իրենք կծնողները, իրենց է թայֆան, նույնիսկ եվ եվրոպական ամբիոններից են դրա մասին հայտարարել։ Պատկերացրեք, մեկ եվրոխորհրդարանում դրա մասին հայտարարել են, ես ինչ պտի անեի, պտի ընտեղ արդարանայի, կամ գայի ստեղ արդարանայի։ Հիմա ես ազատ մարդ եմ, եվ իրեն ասում եմ, թող մի փաստ ներկայացնի,
Չներկայացրեց մորթելու եմ։